Հուլիսի 1-ից Երևանում, Գյումրիում եւ Վանաձորում կենսաթոշակը կվճարվի անկանխիկ եղանակով։ Կառավարությունը ընդունեց նախագիծը։ Մինչև անհետ կորած ին ծառայողի կարգավիճակի հստակեցումը, ընտանիքի անդամները աջակցություն կստանան 9 ամիս ժամկետով։ Միեդը բավարարել է 6 զինծառայողների հիմնարար իրավունքների պաշտպանության մասին Հայաստանի դիմումը, իսկ Ադրբեջանինը մերժել։ Վարանդայի և ջրականի շրջաններում աճյունների որոնողական աշխատանքները շարունակվում են։ ԱԳՆ-ն բոլոր քննարկումներից տեղյակ է եղել։ Տիգրան Ավինյանի պարզաբանումը լրագրողների հետեպազրույցում։ Իրանի միջուկային բանակցությունների 5-րդ փուլի ավարտին ԱՄՆ-ի 1500 պատժամիջոցներից 500-ը չեն կասեցվի։ Օրվա կորոնաթիվը 76 է, առողջացել է 167, մահացել 4 մարդ։